Ողջույն ARTN-ի նաև Art Music Radio-ի եթերում ներամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերն են, որոնք կներկայացնեմ ես, Լիլիթ Ասլանյանը։ Լոս Անջելես քաղաքում տան վարձավճարների բարձրացման հաստատումը փողոց է հանել տեղի բնակչությանը։ Լոս Անջելեսի վարձակալների միության անդամները բողոքի երթ են անցկացրել Կորեա Թաունի շրջակայքում։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը օրեր առաջ հաստատել է, որ 24 թվականից Լոս Անջելես քաղաքի տան տերերը կկարողանան բարձրացնել վարձավճարները մինչև 6%-ով։ Երթին մասնակցել են նաև այլ խմբեր, այդ թվում Պաղեստինի երիտասարդական շարժումը, հրեական ձայն հանուն խաղաղության և Ամերիկայի դեմոկրատ սոցիալիստների Լոս Անջելեսի մասնաճյուղը։ Ցույցի մասնակիցները պահանջում են, որ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը չեղարկի այդ որոշումը բարձրացման վերաբերյալ, նաև քաղաքապետարանը արգելի ցանկացած վտարում վարձակալվող բնակարանից։ Ըստ Լոս Անջելեսի քաղաքապետարանի նոր որոշման, տան տերերը կկարողանան 24 թվականի փետրվարի 1-ից սկսած 4%-ով բարձրացնել վարձավճարները, եւս 2%-ով, եթե տան տերերը հոգում են վարձակալների կոմունալ բոլոր ծախսերը, այդ թվում գազի եւ էլեկտրաէներգիայի վճարները։ Ըստ Լոս Անջելեսի քաղաքապետարանի, եթե խորհուրդը չձեռնարկեր նախնական քայլեր, ապա նախկինում գործող կանոնները թույլ կտային rent control-ի տակ գտնվող անշարժ գույքի սեփականատերերին փետրվարի 1-ից բարձրացնել վարձավճարները 7-ից մինչեւ 9%-ով։ Նոր որոշումը վերաբերում է Լոս Անջելես քաղաքի մոտ 600,000 բնակարաններին, այդ թվում մինչև 1978 թվականի հոկտեմբերը կառուցված բազմաբնակարան շենքերին, որոնք ազմում են քաղաքի բնակֆոնդի առյուծի բաժինը, հիմնական մասը, այսինքն։ Վարորդների համար կա լուր, էլեկտրական ավտոմեքենաների վարորդները կզրկվեն tax credit-ից կամ հարկային վարկից հունվարի 1-ից։ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը այս շաբաթ վերանայել է կանոնները էլեկտրական ավտոմեքենաների մասով, ըստ նոր կանոնների հունվարից ԱՄՆ-ում վաճառվող էլեկտրական մեքենաները այլևս չեն կարողանա ստանալ 7,500 դոլար դաշնային հարկային վարկ, եթե այդ մեքենաների մարտկոցների բաղադրիչները ներկրվել են արտասահմանյան ընկերություններից։ Ֆինանսների նախարարությունը հայտարարել է, որ օտարերկրյա կոնցերները ներառում են և հատկապես Չինաստանում տեղակայված ցանկացած ընկերություն, այդ թվում ամերիկյան դուստեր ձեռնարկությունները, որոնք գործում են Չինաստանում։ Ըստ ֆինանսների նախարարության նոր կանոնների ԱՄՆ-ում վաճառվող էլեկտրական մեքենաների 103 մոդելներից միայն 20-ն են իրավասու լինելու ստանալ 7,500 դոլար դաշնային հարկային վարկ հունվարից հետո։ Ըստ էության, այս նոր կանոնը պարտավորեցնում է Հյուսիսային Ամերիկայի ավտոարտադրողներին հույս դնել սեփական արտադրանքի վրա միայն։ Նշեմ, որ 7,500 դոլար հարկային վարկի տրամադրումը նախագահ Բայդենը հաստատել էր գնաճի նվազեցման Inflation Reduction Act-ի շրջանակում, նպատակն էր մինչև 2030 թվականը նվազեցնել CO2-ի արտանետումները 40%-ով Միացյալ Նահանգներում։ Իսկ այդ թեմայի շարունակությամբ տեղեկացնեմ, որ Կալիֆոռնիայում վաճառվող յուրաքանչյուր 5 մեքենայից մեկը այժմ աշխատում է էլեկտրական մարտկոցով, հայտարարել է Կալիֆոռնիայի նոր ավտոմեքենաների ասոցիացիան։ Ասացը ասոցիացիան հիմնավորել է հստակ ցուցանիշներով։ 2023 թվականի առաջին 9 ամիսներին Կալիֆոռնիայում վաճառված մեքենաների 21%-ը բաժին է ընկել հենց էլեկտրական մեքենաներին, ինչը կրկնակի ավելի է, քան 2 տարի առաջ։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, որ հետևում եք, ձեզ հետ էր Լիլիթ Ասլանյանը, հաճելի շաբաթ եմ մաղթում, կհանդիպենք ուրբաթ օրը ARTN-ի և Art Music Radio-ի եթերներում։ Ցտեսություն։